Դավիթը, նախկին արտադրության նախարարը։ Հարությունյան, հա, ճանաչում եմ։ Իր շքախմբով եկել է վարչության պետերով, բաներով Գյումրի, ես էլ դատական ակտեր այդ ժամանակ աշխատեի, պետի տեղակալն էի մարզի։ Հիմի սաղին ընդունեցին, ատեստացիան անցավ, հիմի վերջում պետու տեղակալ պիտի մտնի։ Ես մտա, որ վերջում պետը պիտի մտնի։ Մտա, Դավիթն էլ լավ գիտեն, ինչի, դու սաղ աշխատողները մինիստրության լավ գիտեն։ Լուչե ռաբոտնիկն է իրանց։ Մտա, մի սկսեցին հարցեր տալ, իրանք օրենսգիրքը բացել դեմերն են տարել։ Ինձ տարբեր հարցեր կտան, կուզեն կոտրեն ինձ, լոր, այսիկ չգիտես։ Մեկ կես ժամ, ամեն մեկը 5 րոպե կմտնենք, ելնենք։ Կես ժամ հարցեր կտան, հա կպատասխանեմ։ Ու դառնամ կսեմ, բավարարված եք պատասխանով։ Դավիթ Հարությունյանը տեսա, որ համականեն էլ ասում, ասես լավ, հերիք է։ Հերիք է, կեշտը։ Թե ես ազատ եմ։ Չէ, մի հատ լավ անեկդոտ կպատմես, նոր կերտաս։ Անեկդոտը պատմեցի, արդեն պատմել եմ քեզի։ Հետո տարանք հաց կերցնեն։ Вообще նստանք սեղանին։ Էս Դավիթս էս թամադեն դու ես սեղանի, ամեն կենացի վրա մի հատ անեկդոտ, որ մենք լսած չենք։ Պատմի, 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 սա ուշքերն անցել էր։ Ասես լավ, բավարար է, մենք էլ պիտի երթանք արդեն։ Մեկ են վարչության պետերից մեկը ողորմի իրան դարավ, թե չէ, մի հատ էլ թող պատմի նոր։ Ասեց հերիք է, այդ մարդուն տանջենք։ Տեսար, չէ, լավ, սոր, լավ անեկդոտ եմ ասեմ նոր յանտա։ Սի Գրիգորյան էր ազգանունը։ Պարոն Գրիգորյան, ասեցի դու տարար անցյալ տարվա Արպաչայի մամուռը։ Ասեց ինչ ա, ինչ ա։ Ասի ես գնացել է լոնալու մամուռն եկե փաթեթվել, յան չէր տա։ Yani դու հետ Արպաչայի մամուռն ես։ Դու սաղ ուշքերն անցել էր ցավ, այ, ես ար վերջ անեկդոտը ինչ եղավ, գլխի դեկավ։